Ստորացնում եք իմ հավակարարներին դուք։ Ստորացնում եք մեր հայ կանանց, մեր հայ մայրերին։ Իմ թորների առաջ կարաս պատասխան տաս, որ դու ես կեղտաջուրը լցնում ես իմ վրա։ Առաջարկում եմ դահլիճը դատարկենք, օդափոխենք, մաքրենք, ջուր, բաժակ փոխենք, որ շարունակեք ընդմիջումից հետո նիստ, հա, ես առաջարկում եմ, ազատեք, մենք անցնենք մեր գործի։ Բոլորը դուրս գան, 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 ինչ եք ուզում ձեզ անել։ Չգիտեմ ինչ է կարել, բայց գնալով ծախսում եմ։ Ասում եմ ձեզ էլի, հայ կնոջ կերպարը բարձր բան։ Ես չի սազում ձեզ էլի։ Դեն ինչ որ դուք պահում եք ձեր պահվածքը, խնդրում եմ ուղղակի։ Իրականում չի սազում ձեզ։ Չենք գնեք, հետո մեզ մեղա։ Սիսայնի ժողովուրդ։